Հարգելի հայրենակիցներ, լրատվականների հարգելի ներկայացուցիչներ, ես վերջերս Facebook-յան գրառում էի կատարել նշելով, որ Արցախի նախագահի շուրջ օրեցօր զարգացող իրադարձությունների հետ կապված ստիպված եմ լինելու մոտ ժամանակ հատվածով հանդես գալ եթերով եւ խոսել այն տվյալների մասին, որոնք մինչեւ հիմա գաղտնի են պահվել հասարակությունից, սակայն որոնց մասին պետք է խոսել եւ որոնց մասին լռելն է կարծում եմ առաջացրել այն հետևանքները, որոնք այս պահին տեսանելի են կարծես թե բոլորիս համար։ Ես այսօր խոսելու եմ երկու թեմայի մասին, առաջինը ինչու են տեղի ունենում այսպիսի իրադարձություններ եւ ինչպես են իրականում գերեվարվել Արցախի ռազմաքաղաքական ղեկավարները։ Բոլորդ երևի նկատել եք, որ ադրբեջանական լրատվամիջոցները վերջերս ակտիվորեն տարածում են ինչ-որ տեղեկություն, անհեթեթ տեղեկություն, իբրև Արցախի ռազմաքաղաքական ղեկավարների գտնվելու վայրի մասին տեղեկությունները Ադրբեջանի հատուկ ծառայողներին տրամադրել է Արցախի հանրապետության նախագահը։ Անգամ տարածվել է ինֆորմացիա, իբրև Արցախի հանրապետության նախագահ հանդիսանում է Ադրբեջանի պաշտոնյաներից մեկի եղբայրը։ Այս կեղծ եւ ակնհայտ իրականությանը չհամապատասխանող տեղեկություններով կիսվել են նաեւ Հայաստանի Հանրապետությունում, կարծում եմ որոշակի վարձատրության դիմաց, բայց դա իրական չէ այս պահին, հողում կատարելով ադրբեջանական լրատվամիջոցներին։ Ունենք նաեւ անձինք, ովքեր անգամ առանց հողում կատարելու, երևի էլի կրկին որոշակի վարձատրության դիմաց սկսել են ակնհայտ զրպարտիչ բովանդակության տեղեկություններ տարածել, անգամ առանց կրկնում եմ ադրբեջանական լրատվամիջոցներին հողում կատարելու, իբրև այդ տեղեկությունների հեղինակը հանդիսանում են իրենք եւ իրենք գիտեն այդ ամեն ինչի մասին։ Խոսքը վերաբերում է օրինակ Ռոման Բաղդասարյանի եւ նման այլ անձանց մասին, որոնց տվյալները կարծում եմ բոլորիդ համար հայտնի է եւ որոնց գնահատականը առաջարկում եմ տակ հենց դուք։ Հիմա ինչու են տեղի ունենում այսպիսի իրադարձություններ։ Բոլորդ երևի թե նկատել եք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը միջազգային հարթակներում անհեթեթորեն նույնացնելով ադրբեջանցիների եւ արցախցիների վերադարձի հարցը այդ թեման առաջարկում է մշտապես փակել, սակայն դրան կտրուկ դեմ է արտահայտվել Արցախի Հանրապետության նախագահը 2025 թվականի դեկտեմբերի 10-ին Արցախի սահմանադրության օրվա արդիվ կազմակերպված այդ խորհրդարանական ժողովի ընթացքում կատարված հայտարարություններով, որոշակի այլ հայտարարություններով, որին անմիջապես հաջորդում է Արցախի Հանրապետության ներկայացության մշտական տեղակայման վայրում տեղի ունեցող այլանդակ գործողությունը խոզարկության հետ կապված ոչ իրավաչափ անօրինական մի հատ գործողություն, որի ընթացքում կատարում են այնպիսի մի բաներ, որոնք ուղղակի անբացատրելի են, անհասկանալի է ինչու 2021 թվականին տեղի ունեցած ենթադրյալ դեպքի արդիվ 25 թվականի դեկտեմբերի 11-ին կատարում խոզարկություն, դրան նաև հաջորդում է Արցախի Հանրապետության նախագահին քրեական գործով հարձակնության, քրեական վարույթով հարձակնության կանչելը, պատմության դասագրքի հետ կապված դատական նիստից հետո Արցախի նախագահի ճեպազորույցի ընթացքում Գաթխիկոսի կարծիքը կիսելու հետ կապված հայտարարությունը կատարելուց հետո մեկ այլ քրեական գործով նախագահին հարձակնության կանչելը, սրանք պատահական գործողություններ չեն եւ սրանք վստահեցնում են, որ չեն կարող պատահականորեն ուղղակի զուգադիպել այդ օրերի հետ։ Այս ամենի հետ է կապված այդ իրադարձությունները, այսինքն փորձում է առաջ քաշվել այն գաղափարը, որ ադրբեջանցիների եւ արցախցիների վերադարձի հարցը նույնական է եւ այդ թեման մեկը միշտ պետք է փակված համարի, այսինքն փորձում են Արցախի վերադարձի հարցը, այսպես ասած, հանել մարդկանց մտքից եւ այն անձինք, ովքեր դեմ են դրան, են արսիկ, ովքեր Արցախի էջը փակված չեն համարում, նրանց նկատմամբ իրականացում է լրջագույն արշավ։ Կարծում եմ բոլորիդ համար պարզ է ու տրամաբանական, որ եթե Արցախի նախագահը իրականում լիներ Ադրբեջանի, այսպես ասած, հատուկ ծառայողների իստոչնիկը, ապա տեղեկատվական աղբյուրը, ապա ադրբեջանցիների շահերից չէր բխում այդ մասին բարձրաձայնել, այսինքն եթե նրանք ունեն հատուկ անձ, որ տրամադրում է որոշակի տեղեկություններ, ապա դրա մասին բացահայտելը կլիներ ուղղակի անհեթեթություն եւ չէր բխի նրան շահերից։ Ուստի այս ամեն ինչով նրանք փորձում են մոլորեցնել եւ մարդկանց լարել կոնկրետ անձի նկատմամբ, որպեսզի պատճառը կրկնում եմ Արցախի վերադարձի հարցը թեմայից դուրս բերելն է կամ օրակարգից դուրս բերելն է։ Հիմա խոսեմ այն մասին, ինչպես են իրականում գերեվարվել Արցախի ռազմաքաղաքական ղեկավարները։ Ես կարծում եմ բոլորդ այս մասին իմանալու իրավունք ունեք, ոմանք գիտեն ոչ տրիվությամբ, ոմանք ընդհանրապես չգիտեն, բայց սրա մասին ես պետք է խոսեմ եւ պետք է իրազեկեմ արցախցիներին եւ բոլոր հետաքրքրված քաղաքացիներին, որպեսզի բոլորը իմանան ինչպես է իրականում հաջողվել 120,000 արցախցիների անվտանգ դուրս բերել Հայաստանի Հանրապետություն եւ ինչ գնի շնորհիվ։ Մարդիկ անընդհատ խոսում են անձանց գերեվարվելու մասին, բայց չեն ցանկանում բացահայտել կամ առհասարակ մտածել, որ 120,000 արցախցիների հնարավոր է եղել անվտանգ տեղափոխել Հայաստանի Հանրապետություն, ընդ որում առանց Հայաստանի Հանրապետության էական միջամտության, այսինքն սա շատ կարևոր հարց է, որի մասին ես այսօր ցանկանում եմ խոսել։
Սկսենք 5 հոգանոց բաղկացած ցուցակից։ Ուրեմն ի սկզբանե կար 5 հոգուց բաղկացած ցուցակ, որոնք պետք է ձերբակալվեին եւ տեղափոխվեին հատուկ ծառայողների կողմից Ադրբեջանի Հանրապետություն։ Այդ 5 հոգանոց ցուցակը փոխանցվել է Արցախ Հանրապետության նախագահին, որոնց թվում էին Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը, Դավիթ Բաբայանը, Ռուբեն Վարդանյանը եւ Դավիթ Իշխանյանը։ Եթե Դավիթ Իշխանյանի, Բակո Սահակյանի եւ Արկադի Ղուկասյանի թեման պարզ է, ապա հարց է առաջանում, թե ինչու են այդ ցուցակում ներառված եղել Ռուբեն Վարդանյանն ու Դավիթ Բաբայանը եւ եթե նրանք որպես առհասարակ հասարակական գործիչներ կամ քաղաքական պաշտոն զբաղեցնող անձիկ էին, ապա ինչու է թվում չէր նաեւ Արցախի այլ հերոսները կամ Արցախ հանրապետության ազատագրական պայքարին, Արցախի ազատագրական պայքարի մասնակցած այլ անձիկ, տրամաբանական չէր Ռուբեն Վարդանյանի եւ Դավիթ Բաբայանի տվյալները կոնկրետ այդ 5 հոգուց բաղկացած ցուցակում ներառել։ Եվ Արցախ հանրապետության նախագահ այս հարցը երբ որ բարձրացրել է, տեղեկացվել է, որ այդ 2 հոգու մասով կա առանձին ձերբակալելու եւ կալանավորելու վերաբերյալ որոշում կայացված Ադրբեջանի Հանրապետության կողմից։ Այս մասին Արցախ հանրապետության նախագահը տեղեկացել է բոլոր այդ 5 անձանց, ընդ որում Ռուբեն Վարդանյանին տեղեկացել է հեռավար եղանակով, քանի որ Ռուբեն Վարդանյանի հետ Արցախի նախագահը վերջին անգամ շփում է ունեցել դեռևս սեպտեմբերի 5-ին։ Ռուբեն Վարդանյանը իրազեկված լինելով այս մասին ոչ այլ ընտրանքային ճանապարհով, այսինքն բացահայտ հակարի կամուրջը փորձել է հատել եւ նրան ուղեկցում էին Դավիթ Մանուկյան, ընդ որում այդ ավտոմեքենայի մեջ էր գտնվում նաեւ Դավիթ Մանուկյանի կինը։ Ադրբեջանական հատուկ ծառայողները ինչ որ տեղեկություն պետք չէր նրանց այդ մասին իմանալու համար, նրանք տեսնում էին ովքեր են փորձում հատել հակարի կամուրջ եւ այսպես ձերբակալվել եւ հետագայում գերեվարվել է Ռուբեն Վարդանյանը, Դավիթ Մանուկյանը եւ իր կինը։ Կնոջ բանակցությունների արդյունքում 2 օր հետո հնարավոր է համարվել բաց թողնել, բայց Դավիթ Մանուկյանն ու Ռուբեն Վարդանյանը այսպես ձերբակալվեցին եւ տեղափոխվեցին Բաքու։ Դավիթ կապված Լևոն Մնացականյանի հետ վերջինս նույնպես չի փորձել այլ ընտրանքային ճանապարհներով, չնայած կարծում եմ այդպիսի հնարավորություն կարող էր վերջինս ունենալ, չի փորձել ինչ-որ այլ ընտրանքային ճանապարհներով դուրս գալ Հայաստանի Հանրապետություն եւ նա այդ ժամանակահատվածում եւս ձերբակալվել եւ տեղափոխվել է Բաքու։ Կարծում եմ նրանց կողմից այսպիսի գործողություններ ձեռնարկելը պայմանավորված էր այն հանգամանքի հետ, որ Ադրբեջանը նախապես տեղեկացել է, որ եթե այդ անձին փորձեն ինչ-որ այլ ընտրանքային ճանապարհներով կամ գաղտնի եղանակով դիմեն փախուստի, ապա արցախցիների վերադարձի հարցը, արցախցիների Հայաստանի Հանրապետություն տեղափոխումը կդիտարկվի իբրև անհնարին գործողություն, այսինքն նրանք կխոչընդոտեն դրանց այդպիսի գործողությանը։ Դավիթ Բաբայանը մարդիկ տեղեկություններ են տարածում, իբրև վերջինս կամովին հանձնվել է Շուշի, դա իրականում այդպես չէ, Դավիթ Բաբայանը ձերբակալվել է, այսինքն կամովին հանձնվել է, այդ մասին նաև Facebook-յան գրառում է կատարել Ադրբեջանի Հանրապետության հատուկ ծառայողներին եւ դա տեղի ունեցել Արցախի Հանրապետության Ստեփանակերտ քաղաքում գտնվող Լավանդա կառավարական համալիրում։ Վերջինս Facebook-յան գրառում կատարելուց հետո եւ հաշվի առնելով այն հարցը, որ իր անազատության մեջ գտնվելու հանգամանքից է կախված արցախցիների անվտանգ տեղափոխում Հայաստանի Հանրապետություն, մարդը գնացել եւ կամովին հանձնել Ադրբեջանի հատուկ ծառայողներին։ Մինչև հոկտեմբերի 2 նկատ ժամանակահատվածը այլ ձերբակալություններ տեղի չեն ունեցել, բայց այս թեման միշտ եղել է օրակարգում եւ նրանք փնտրում էին 5 հոգուց բաղկացած այդ ցուցակից մնացած 3 անձին, այսինքն Դավիթ Իշխանյանին, Արկադի Ղուկասյանին եւ Բակո Սահակյանին։ Եվ կար հստակ որոշում, որ մինչև այդ 3 անձինք չհանձնվեն, Արցախում մնացած 120 անձինք, այդ թվում նաև փրկարարության աշխատողներ, դուրս չեն գալու Հայաստանի Հանրապետություն։ Այդ ժամանակ արդեն ռուսական խաղապազորամիավորման ուղեկցությամբ 120 հոգուց բաղկացած անձինք, ինչ որ մեկ կալոնայով պետք է տեղափոխվեին Հայաստանի Հանրապետություն եւ նրանց շարքում էին նաև Կարեն Շահրամանյանն ու Կարեն Սարգսյանը։ Երբ որ կալոնան արդեն սկսել է տեղաշարժը, այսինքն պետք է տեղափոխվեր Հայաստանի Հանրապետություն, դեռևս Ստեփանակերտում Կարեն Սարգսյանն ու Կարեն Շահրամանյանը ձերբակալվում են։ Ձերբակալվում եւ տեղափոխվում են Կարեն Սարգսյանի բնակության վայր, որ այդ ժամանակահատվածում հանդես էր գալիս, այսինքն ծառայում էր որպես արդեն ադրբեջանական շտաբ։ Կարեն Սարգսյանն ու Կարեն Շահրամանյանը հոկտեմբերի 2-ին ձերբակալվում եւ տեղափոխվում են Կարեն Սարգսյանի բնակության վայր, որ կրկնում եմ հանդես էր գալիս իբրև շտաբ։
Արդեն մնացած անձինք, երբ որ հասնում են Հակարի կամուրջում ձերբակալվում են, նաև ձերբակալվում են մնացած անձինք, հիմա կնշեմ ովքեր են այդ անձինք, ձերբակալվում են ուրեմն Հարությունյան Արտուրը, Արցախի նախկին պետնախարարը, Ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արարատ Մելքումյանը, Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանի անվտանգության պետ Նայիրիկ Պողոսյանը եւ Կամո Վարդանյանի վարորդը։ Նրանց ձերբակալելու պատճառը ըստ ադրբեջանական հատուկ ծառայողների մեկն է, այն է նրանք գիտեն Արցախի ռազմաքաղաքական ղեկավարների, մասնավորապես Բակո Սահակյանի, Դավիթ Իշխանյանի եւ Արկադի Ղուկասյանի գտնվելու վայրը եւ նրանք պետք է ասեն այդ տվյալները հակառակ պարագայում նրանք եւս տեղափոխվելու են Բաքու։ Մի քանի ժամ հետո արդեն կայացում են նրանց ձերբակալելու եւ Բաքու տեղափոխելու որոշում եւ Արցախի նախագահը խնդրում է որպեսզի բանակցեն այդ հարցի շուրջ միջև հաջորդ օրվա լուսադեմը, այսինքն միջև 5-ը, առավոտյան լուսադեմի 5-ը տեղի ունենում բանակցություններ եւ բանակցությունների արդյունքում հաջողվում է Նայիրիկ Պողոսյանին, այսինքն Բակո Սահակյանի անվտանգության պետին եւ Կամո Վարդանյանի վարորդին ազատ արձակել, իսկ մնացած երկու անձանց, այսինքն Արտուր Հարությունյանին եւ Արարատ Մելքումյանին չտեղափոխել Բաքու, այլ վերադարձնել Ստեփանակերտ եւ նրանց եւս պահել Կարեն Սարգսյանի բնակության վայրում, այսինքն վայր, որ հանդիսանում է ադրբեջանական շտաբը։ Սա կրկնում եմ Արցախի հանրապետության նախագահ Սամվել Շահրամանյանի բանակցությունների արդյունքում է հաջողվում այդ երկու անձանց բաց թողել, իսկ մնացած երկու անձանց էլ չտեղափոխել Բաքու։ Այդ ընթացքում Արցախի հանրապետության նախագահը կրկին հանդիպում է Արցախի նախկին երկու նախագահներ Բակո Սահակյանին եւ Արկադի Ղուկասյանին, ինչպես նաեւ Դավիթ Իշխանյանին եւ տեղեկացնում, որ ադրբեջանական հատուկ ծառայողները պահանջ են դրել, որ եթե նրանց չհանձնեք, ապա այս անձինք կտեղափոխվեն Բաքու եւ եւս կձերբակալվեն եւ կտեղափոխվեն Բաքու։ Բոլոր երեք անձինք, այսինքն Արկադի Ղուկասյանը, Բակո Սահակյանը եւ Դավիթ Իշխանյանը միանգամից ասում են, որ թույլ չեն տա որ իրենց պատճառով ոչ թե որևէ պաշտոնյա, այլ առհասարակ որևէ արցախցի կրի պատասխանատվություն կամ ենթարկվի որոշակի հալածանքների կամ առհասարակ ձերբակալվի ադրբեջանական հատուկ ծառայողների կողմից։ Եվ այդ ժամանակ որոշում է կայացվում, որ նրանք անձամբ հանդիպեն ադրբեջանական հատուկ ծառայողների ներկայացուցիչների հետ, սակայն նախապես տեղեկացնում է, որ ունեն նրանք որոշակի պահանջներ։ Այս երեք անձանց հետ միասին է գտնվում այդ ժամանակահատվածում նաև Պաշտպանության բանակի հրամանատար Կամո Վարդանյանը։ Սկսվում են եւ այդ բանակցությունների արդյունքում ընդ որում Կամո Վարդանյանը բանակցություններին չի ներկայանում, այսինքն այդտեղ են գնում Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը եւ Դավիթ Իշխանյանը։ Բանակցությունները բավականին երկար են տևում, ընդ որում այդ բանակցությունների փաստով պայմանավորված այն 4 անձինք, այսինքն հիշում եք Կարեն Շահրամանյան, Կարեն Սարգսյան, Արտուր Հարությունյան եւ Արարատ Մելքումյան ազատ են արձակվում եւ միջև նրանք Արցախի ռազմաքաղաքական ղեկավարները, այսինքն նախագահներն ու Դավիթ Իշխանյանը բանակցությունները փորձում են ձգել այնքան ժամանակ, միջև նրանք հատեն Հակարիի կամուրջը։ Արդեն երբ որ հատում են Հակարիի կամուրջը, Արցախի հանրապետության նախագահ Սամվել Շահրամանյանը տեղեկանում է այդ մասին եւ այդ ինֆորմացիան փոխանցում Բակո Սահակյանին, Արկադի Ղուկասյանին եւ Դավիթ Իշխանյանին, եւ նրանք արդեն որոշում են կայացնում, այսպես ասած, հանձնվել Ադրբեջանի հատուկ ծառայողներին։ Այսինքն Բակո Սահակյանի, Արկադի Ղուկասյանի եւ Դավիթ Իշխանյանի գործողությունների շնորհիվ կամ նրանց այդ քայլի շնորհիվ հաջողվում է ազատ արձակել Կարեն Սարգսյանին, Կարեն Շահրամանյանին, Արտուր Հարությունյանին եւ Արարատ Մելքումյանին։ Այստեղ մնում է ընդամենը մեկ անձի հարց, Կամո Վարդանյանի հարցը եւ Բակո Սահակյանը առաջ է քաշում երկրորդ պահանջը, որ հանձնվելու է միայն այն դեպքում, եթե Կամո Վարդանյանի եւս ազատ արձակեն, նրանք տեղեկացնում են, որ Կամո Վարդանյանի մասով քննարկումներ կլինի եւ այդ մասին պատասխան կհայտնեն, որից հետո էլ մեր նախագահներն ու Դավիթ Իշխանյանը ձերբակալվում են։ Արդեն երեկոյան, երբ որ բարձրացում է
այդ հարցը, այսինքն մնացին ազատության մեջ Կամո Վարդանյանը, մնաց ազատության մեջ Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը, որի մասով ընդհանրապես որևէ որոշում չկար, եւ վերջինը, ում մասին ցանկանում եմ խոսել, Արայիկ Հարությունյանը, որի մասին կրկնում եմ, եւս երբևէ որևէ որոշում չի եղել, նախապես Արայիկ Հարությունյանին ձերբակալելու կամ կալանավորելու կամ Ադրբեջան տեղափոխելու վերաբերյալ երբևէ որևէ խոսակցություն չի եղել։ Արդեն երեկոյան ժամին Արայիկ Հարությունյանն ինքն է հանդես գալիս նախաձեռնությամբ եւ Ադրբեջանի հատուկ ծառայողներին ասում է, որ ըստ մեր պայմանավորվածության ես ձեզ պետք է ցույց տամ ինձ պատկանող կոնյակի գործարանը, որովհետեւ դա իմ ամբողջ կյանքի աշխատանքի արդյունքն է, եւ ես խնդրում եմ, որ դա չվնասեք ու չոչնչացնեք, դա նաեւ հանդիսանում է որոշակի արժեք եւ այլն։ Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը չի ցանկանում Արայիկ Հարությունյանի մենակ թողնել եւ իր վարորդին, տվյալները կնշեմ, Արմեն Սարգսյանին խնդրում է ուղեկցել Արցախի հանրապետության նախագահին, ով Ադրբեջանի հատուկ ծառայողների հետ միասին գնում է Ստեփանակերտ քաղաքի Երևան հյուրանոցի դիմաց մոտակայքում գտնվող կոնյակի գործարան, որպեսզի Ադրբեջանի հատուկ ծառայողներին ցույց տա դրա գտնվելու վայրը։ Տեղում այնուամենայնիվ տեղում ձերբակալվում է Արայիկ Հարությունյանը եւ Սամվել Շահրամանյանի վարորդը Արմեն Սարգսյանը։ Ինչպիսի ինֆորմացիան արդեն հասանելի է դառնում Սամվել Շահրամանյանին։ Սամվել Շահրամանյանին այդ ինֆորմացիան հասանելի դառնալուց հետո նա զարմանք է ապրում, ի վերջո եթե նրանց տվյալները չկար, մանավանդ Արայիկ Հարությունյանի տվյալները չկար նախնական ցուցակում եւ նրա ձերբակալելու մասին առհասարակ երբեւե որևէ խոսակցություն չէր գնում, ապա ինչու վերջո նա ձերբակալվեց, սակայն ադրբեջանական հատուկ ծառայողները պարզաբանում են, որ այդպես է պետք, Արայիկ Հարությունյանը եւս ձերբակալված է եւ նա եւս պետք է տեղափոխվի Բաքու։ Որոշակի բանակցությունների արդյունքում հաջողվում է ազատ արձակել Սամվել Շահրամանյանի վարորդին Արմեն Սարգսյանին։ Որից հետո արդեն ադրբեջանական հատուկ ծառայողները ասում են, որ եթե Կամո Վարդանյանին ցանկանում եք, որ ձեր հետ տեղափոխել, ապա միջև լուսադեմ պետք է Ադրբեջանի եւ Ռուսաստանի կողմից ուղարկված Ռուսաստանի Դաշնության կողմից կազմակերպված ուղղաթիռով անհապաղ լքեք Արցախի հանրապետության տարածքը, Արցախի տարածքը։ Եվ այդպես էլ Կամո Վարդանյանը, Արմեն Սարգսյանը եւ Սամվել Շահրամանյանը ուղղաթիռով տեղափոխվում են Հայաստանի Հանրապետություն, այսինքն նրանց ուղղաթիռով տեղափոխել ամենևին նրանց նախաձեռնությունը չէ եւ վերջում Կամո Վարդանյանին չձերբակալելու եւ նրան Ադրբեջան չտեղափոխելու պայմաններից մեկը եղել է այն, որ նրանք ուղղաթիռով այդ 3 անձինք միանգամից անմիջապես լքեն Արցախի տարածքը։ Սրանք են իրականում տեղ ունեցած այն գործողությունները եւ կարծում եմ բոլորիդ համար պարզ եւ հասկանալի դարձավ, որ Սամվել Շահրամանյանը երբևէ որևէ մեկի գտնվելու վայրի մասին որևէ տվյալ չի հայտնել, իսկ ինչպես է նրանք հայտնվել Կարեն Սարգսյանի տանը, առհասարակ դա այդ ժամանակահատվածում ինչպիսի վայր է հանդիսացել, կրկնում եմ, դա հանդիսացել է Ադրբեջանի շտաբ։ Դա Ադրբեջանի շտաբն էր, Կարեն Սարգսյանի բնակության վայրը Ադրբեջանի շտաբն էր։ Եվ ահա մեր բոլոր այդ ռազմաքաղաքական ղեկավարների գործողությունների, նաև ինքնազոհության շնորհիվ է հաջողվել արցախցիների անվտանգ տեղափոխումը Հայաստանի Հանրապետությունում, ընդ որում երբ որ ես խոսում եմ արցախցիների մասին, թող մարդիկ չասեն, որ մինչև հոկտեմբերի 2-ը արդեն արցախցիները տեղափոխված էին Հայաստանի Հանրապետություն։ Մինչև հոկտեմբերի 2-ը Հայաստանի Հանրապետություն են տեղափոխվել, որովհետև Ռուբեն Վարդանյանն ու Դավիթ Բաբայանը Կամովին հանձնել է, Ռուբեն Վարդանյանին էլ ձերբակալել են։ Իսկ մնացած 3 անձանց ձերբակալելու փաստից էր կախված մնացած 120 արցախցիների, որոնց թվում էին նաև վկայակոչածս 4 պաշտոնյաները, նաև Նայիրիկ Պողոսյանն ու Կամո Վարդանյանի վարորդը նրանց ձերբակալելուց հետո Բաքու չտեղափոխելու հարցը։ Այսինքն բոլոր արցախցիների ներդրումն է մնացած մոտ 120 արցախցիների ներդրումն է փրկարար ծառայողների Հայաստանի Հանրապետություն տեղափոխվելու հարցը կախված էր այդ անձանց ձերբակալելու կամ ինչպես մենք ենք ասում գերեվարելու փաստից եւ այսպես ինքնազոհության գնալով հաջողվել է արցախցիների անվտանգ տեղափոխումը Հայաստանի Հանրապետություն։ Կրկնում եմ, այն տարածված ինֆորմացիան իբրև Սամվել Շահրամանյանը ասել է որևէ մեկի գտնվելու վայրը, սա բացարձակ անհեթեթություն է եւ սրա մասին Սամվել Շահրամանյանը կարծում եմ շատ մոտ ժամանակահատվածում կատարի որոշակի հայտարարություններ եւ լրատվականներին կներկայացնի այն ինֆորմացիան, ինչը պատրաստ է իրականում տրամադրել։
Ես այս մասին խոսելը կարևոր էի համարում, ես ցանկանում եմ, որ բոլորը իրազեկված լինեք ինչպես, ով եւ ինչպես է ձերբակալվել եւ գերեվարվել, եւ ցանկանում եմ, որ բոլորը իրազեկված լինեք, որ նշված անձանց չփախչելու շնորհիվ է, որ մենք կարողացնենք անվտանգ տեղափոխվել Հայաստանի Հանրապետություն։ Կրկնում եմ, նշված անձանց չփախչելու, որոշների ինքնակամ հանձնվելու, որոշների անձնազոհության գնալու շնորհիվ է, որ մենք կարողացել ենք անվտանգ տեղափոխել Հայաստանի Հանրապետություն։ Իսկ բոլոր այն անձինք, ովքեր խոսում են այդ մարդկանց գերեվարելու մասին եւ այդ ամենին մեղադրում Սամվել Շահրամանյանին, ցանկանում եմ ընդամենը հիշեցնել, որ Սամվել Շահրամանյանի բանակցությունների եւ գործողությունների շնորհիվ ավելի շատ պետք է խոսել այն մասին, որ 120,000 արցախցիներ կարողացել են փրկվել սպանդից եւ տեղափոխվել Հայաստանի Հանրապետություն։ Ես խոսել եմ նաեւ այն մասին, թե ինչպես է ստորագրվել ու կայացվել է կարծես այդ փաստաթուղթը, որով կարծես թե Արցախի Հանրապետությունը համարվել է լուծարված։ Նշել եմ նաեւ նախկինում ինչպիսի պահանջներ է դրվել Արցախի Հանրապետության նախագահի առջեւ, որ հռչակագիր ազգային ժողովի կողմից ընդունված, դրանից խուսափել է նշելով, որ քվորում ապահովել չեն կարող։ Մի խոսքով բոլոր այն իրադարձությունները, որոնց մասին պետք է հանրությանը տեղեկացնել, ես արդեն տեղեկացել եմ եւ կարծում եմ դուք չգիտեմ այսուհետ շատ քննադատողական կմոտենաք այն անձանց հայտարարություններին, որոնք կարծում են, որ Արցախի նախագահը լուծարել է Արցախի Հանրապետությունը կամ ասել է ռազմաքաղաքական ղեկավարների գտնվելու վայրի մասին տվյալներ կամ օժանդակել է նրանց գերեվարմանը, քանի որ դա կրկնում եմ բացահայտ իրականությանը չի համապատասխանում եւ իրականում մենք կարողացել ենք փրկվել սպանդից այդ գերեվարված անձանց չփախչելու շնորհիվ եւ Սամվել Շահրամանյանի կողմից ձեռնարկված գործողությունների շնորհիվ։ Այսքանը, շնորհակալություն։